Շարունակում ենք առավոտ լուսոն եւ առաջիկա օպերներին խոսելու ենք օրենսդրական փոփոխությունների առաջարկների մասին, որոնք նախատեսում են ռազմական դրության ընթացքում սահմանապակել համացանցը, որքանով է սա նպատակահարմար, կքննարկենք մեր հյուրի հետ։ Իսկ հյուրը մեդիա փորձագետ, բազմակողմանի տեղեկատվության ինստիտուտի նախագահ Արթուր Պապյանն է, բարելույս Արթուր։ Արդյոք իմաստ ունի սահմանապակել եւ ինչ նպատակով է դա արվում։ Դե եկեք սկսենք դրանից, որ ժամանակակից պատերազմը հիբրիդային է, այսինքն ոչ միայն գործողություն են գետնի վրա, այլ նաև կողմերը փորձում են թիրախավորել հակառակորդի երկրի քաղաքացիներին, ավելի հայերեն ասեմ, ադրբեջանցիները ամեն ինչ անում են, որպեսզի հայաստանցիներին, արցախցիներին հասնեն, ահաբեկեն, ապա տեղեկատվություն տան, բարոյա լքեն, բարոյա զրկեն, կոտրեն օգտահաշիվները, եւ մենք բազմաթիվ նման դեպքեր տեսել ենք, հա, 2020-ին, 2016-ից սկսած նման դեպքեր եղել են, բավական համակարգված, եւ իհարկե կարիք եղել է ինչ որ պաշտպանական գործողություններ կատարելու։ Նաեւ ապա տեղեկատվության մեծ արտահոսքեր են նկատվել վերջի, հա, 2020, 22, 21 թվականներին։ Այնպես որ այո, պետությունը պիտի փորձի ինչ-որ մի կերպ պաշտպանի իր քաղաքացիներին ապատեղեկատվությունից, կիբերհարձակումներից, հա, այս ամեն ինչից։ Հիմա, եթե գալիս ենք կոնկրետ օրինագծին, ասեմ, որ ինքը շատ վատն է, հա, այսինքն բավական վատ է գրված, շատ լայն, ընդհանրական, սահմանված նպատակին չհամապատասխանող, եւ ընդհանրապես նպատակահարմար չի նույնիսկ դա քննադատել, հա, ես ժամանակը կապսոսայի, իդրաֆտում դրված է նախագիծը 88%-ը քննարկողների դեմ են քվեարկել, որովհետեւ ինքը քննադատել է, նկատի ունեք, որ ընդհանուր է ներկայացված, այսինքն օրինակ երբ գրված է, որ կարող են ներ համացանցի համանապակում մենք չենք հասկանում ինչ է դա նշանակում։ Տեսեք, գրված է, որ օրինագծի նպատակն է զորահավաքի համար, զորահավաքին աջակցել, հա, մոտապես այսպիսի մի պատճառաբանություն կա։ Հիմա այդ տեսանկյունից եթե մոտենանք, ունենք ինչ ինքը առաջարկում, առաջարկում է մասնակի կամ ամբողջական արգելափակել, չգիտեմ, TikTok-ը, ենթադրենք, Twitter-ը, Facebook-ը, եւ ես ուզում հասկանալ, դա ոնց է օգնելու զորահավաքին, հա, գործին։ Երկրորդ գրված է, որ բոլոր լրատվամիջոցները պիտի բացառապես ռազմահայրենասիրական հաղորդումներ հեռարձակեն, իսկ մենք սրա շատ հետաքրքիր դեպք ունենք, շատ հետաքրքիր, շատ ցավալի, երբ որ 2020-ին ռազմահայրենասիրական ենք հեռարձակում, մարդիկ ասում են, դե ի՞նչ պատ է, որ մարտավարական նահանջա, տակտիկական պարտություն է, ամեն ինչ լավ է, մենք գնանք սուրճ խմենք ու չգիտեմ, ինտերնետ մտնենք։ Եվ հետեւաբար ոչ ոք չէր ուզում գնալ կռվելու, որտեղ իրավիճակը թվում էր, որ շատ ռազմահայրենասիրական եւ շատ լավ, այսինքն իրականում գուցե ավելի ռազմահայրենասիրական կլիներ օբյեկտիվ բացատրել, թե ինչ է կատարվում, եւ մարդիկ էլ կասեին, չէ, սուրճ պիտի չխմենք, պիտի գնանք բոլոր զինվորագրվենք, որտեղ վիճակը շատ վատ է։ Եվ մի տարօրինակ բան էլ կա, օրենքով նախատեսվում է մարդկանց տներից, հա, գրասենյակներից տպիչները, քսերքսները, այսպես ասած ժողովրդական լեզվով, բոլորը բռնագրավել, մարդկանց ձեռքից առնել բարձրախոսները, այսինքն որպիսի ցույցեր չլինեն, թրուցիկներ չլինեն, հա, ես եմ ես ասում։ Միշտեր գուցե շատ կարևոր է, որ այն մարդիկ, ովքեր իսկապես հայրենասեր են, ուզում են ինչ-որ մի բան օգնել երկրին, հենց թրուցիկներ տպեին, բոլորին բաժանեին, ասեին, որ եկեք գնանք մեր երկիրը պաշտպանենք։ Այնպես որ օրենքի դրույթները, ձևակերպումները իր սահմանած նպատակին չեն համապատասխանում, չափազանց ընդհանրական են եւ տարօրինակ։ Տպավորություն կա, ուղղակի փորձ է արվում արդարացնել այն արգելափակումները, որոնք ժամանակին եղել են, եւ պատրաստվել ինչ-որ բանի, որը նույնիսկ հասկանալի չէ, թե ինչի։ Արդյոք ես ճիշտ եմ հասկանում, դուք կողմ եք եւ համարում եք, որ ճիշտ է ռազմական դրության ընթացքում որոշակի սահմանափակումները, որովհետեւ դրանք ծառայում են իրավիճակին եւ դրանից են այսպես դրթված, բայց այդքան էլ համաձայն չեք տվյալ օրենսդրական փոփոխությունների։ Այո, ես համարում եմ, որ պետությունը պարտավոր է պաշտպանել իր կիբեր տարածքը, իր քաղաքացիներին, իր տեղեկատվությունը, հա, պետությունը պարտավոր է ստեղծել պայմաններ, որպիսի քաղաքացիները ստանան այն ինֆորմացիան, որը կօգնի հասարակությանը կոնսոլիդացվել, չգիտեմ, մի բռունցք դառնալ, դուրս գալ, օգնել իր զինվորին թեվուտիկում լինել, բայց այս օրինագիծը այդ խնդիրները չի լուծում, ավելին ինքը բավական տարօրինակ օրինագիծ է Հայաստանի նման երկրում, որովհետև հայերի ճնշող մեծամասնություն երկրից դուրս են, այսինքն դու Հայաստանում արգելափակեցիր, ենթադրենք TikTok-ն ու Facebook-ը, կարող եք բացատրել, ասենք ինչ եք անելու այս փյուրքա հայերի հետ, ովքեր դրսից լուրեր են կարդալու եւ իրենց ազգականներին SMS-ով են գրելու, զանգելու են, տարբեր մեսենջերներով են խոսելու, որոնք կախնագրված են արգելափակել չի լինի։ Ինչ ենք տնելու ենք ամբողջ երկիրը փակենք,
Իսկ եթե այդ պատերազմը աստված ոչ մի արածը երկարացկվի, հա, ամբողջ երկրի ինտերնետը արգելափակվի, տնտեսությունը կանգնի, մարդիկ հարկեր չկարողանան մուծել, հա, այս ամբողջը կանգնի, դա ինչով է մեզ օգնելու։ Սա է խնդիրը, օրենքը պատճառաբանված չէ, ոլորտի փորձագետներին, ում հետ հետաքրքրվել ենք, չեն քննարկել, արժի քննարկել, մենք ունենք շատ լավ ինտելեկտուալ ներուժ, մասնագետներ, մեդիայի, ինտերնետի, անվտանգության, ցանցերի, քննարկենք, պատճառաբանված մշակենք համակարգ, որը կօգնի պաշտպանել մեր հանրությանը, մեր տեղեկատվական տիրույթը, ոչ թե պարալիզացնի երկիրը եւ իրականում իր խնդիրը չլուծի։ Սա է իմ մտահոգությունը։ Իրականում 20 թվականի 44-օրյա պատերազմի ժամանակ հիշում եմ, որ TikTok-ը արգելափակեցին ու այդպես էլ չհասկացանք, ինչու են TikTok-ը արգելափակում, բայց օրինակ նույն Telegram-ը հասանելի էր բոլորին ու հենց Telegram-ով էր թշնամին կարողանում խոցելի խմբերին հասնել ու ապատեկատվությունը տարածել։ Գուցե պետք է հստակ հարթակները սահմանափակել, այլ ոչ թե ամբողջ համացանցը, որովհետև բացի այն, որ կպարալիզացնի բանկերը, նաև հիվանդանոցները, ի վերջո շատ հիվանդանոցներ աշխատում են տարբեր թեկուս պլանշետները, որտեղ պահպանվում է տեղեկատվություն պացիենտի մասին եւ մի վարկանում կարա պարզապես։ Շատ մերսի դիտարկման համար, իրականում խնդիրը նաև է, որ մենք այսօր նաև չենք կարողանում դա հասկանալ, այսինքն 20 թվականին ես հարցում եմ ուղարկել, հա, տարբեր մարմինների, ինչ գիտեմ, տելեկոմների հետ եմ կապվել 2022-ի սեպտեմբերյան, հա, բախման ժամանակ, դրանից հետո նույնպես արգելափակումներ եղան, նորից եմ հարցում ուղարկել, ընդ որում իմ հարցման նպատակն է եղել հասկանալ արդյոք դա արդյունավետ է, որպեսզի մենք իմանանք ինչ պատճառաբանությամբ, ոնց են քննարկել, որ ինչու օրինակ Telegram-ը չփակեն, որպեսզի հետո նստենք մասնագետներով վերլուծենք ու հետո կոնե կարողանանք խորհուրդ տալ մեր, ինչ գիտեմ, պետական ստրատեգիամշակողներին, մեդիաներին, թե ինչպես վարվել։ Եվ մենք չենք ստացել համաժեք պատասխան, այսինքն ստացած պատասխանը 20 թվականին այն էր, որ երկրի անվտանգությունից փոխող գործողություններ են իրականացվել, եւ այդ դեպքում հասկանալի չի երկրի անվտանգությունից չէր փոխում օրինակ Telegram-ը փակելը կամ ինչ էր, եւ 20 թվականի 22-ին ընդհանրապես պատասխան չենք ստացել։ Ու դա էլ է մտահոգիչ, եւ մենք նայել ենք տալենք ուզում ապահովենք, որպեսզի օրենքում նախատեսվի, եթե ինչ-որ բան է որոշում արգելափակվել, դրա համար լինի process, հա, հրավիրեն մասնագետների, քննարկեն ինչն է արդյունավետ։ Գուցե արդյունավետը ոչ թե ինչ-որ մի բան փակել, այլ հնարավորություն տալ, որպեսզի high TikToker-ները, այսպես ասեմ, որոնք բավական մեծ լսարան ունեն, փորձեն մեր խոսքը տեղ հասցնել հայկական կոմիտեսակետներ, այլ ոչ թե TikTok-ը արգելափակվի, նրանք էլ ինչ-որ VPN-ներից կարճած մի ձև փորձեն, ուզում են ինչ-որ մի դրական բան ասել իրենց երկրի մասին կամ իրենց հանրության մասին, նույնիսկ դա չէին կարողանում մարդիկ անել։ Եվ ինչով է դա մեզ օգնում, հասկանալի չէ, որ մեր խնդիրն էր իրականում Հայաստանից տեղեկատվություն արտահանել, ոչ թե դժվարություններ ստեղծել, մարդիկ չկարողանային մտնել ինտերնետ։ Նույն ինչը հանրային հեռուստատեսություն լուրջ ներկայություն ունի տարբեր սոցցանցերում։ Հիմա եթե YouTube-ը փակեն կամ Facebook-ը, հանրայինը ոնց է իր այսպիսի հաղորդումները հասցնելու սպյուրքին։ Հասկանալի է, որ կարվեն ինչ-որ բացառություններ, մասնակի եւ այլն, բայց ընդհանուր սկզբունքի մասին է խոսքը, որպեսզի լինի process, որպեսզի լինի ռազմավարական մշակում եւ այդ համանապակումները այսպես կամայականությունով չլինեն, հետո էլ հնարավոր լինի վերլուծել։ Հիմա մենք ցավոք սրտի, որը մասնագետ չի կարող արդյունավետություն գնահատում իրականացնել։ Ուսա այս անգամ ձեր դիտարկումներին համարժեք լինի պատասխանը, բայց ընդհանուր առմամբ ապատեղեկատվության դեմ պայքարելու այլ միջոցներ էլ կան, չէ՞, եւ որոնք են գուցե ավելի էֆեկտիվ։ Տեսեք, առավել մտահոգիչ է մեզ մոտ այն, որ տարբեր պետական մարմիններ երբեմն իրար հակասող հայտարարություններ են անում։ Դա նշանակում է, որ ամենաբարձր օղակում պիտի լինի ռազմավարական հաղորդակցություն, հասկացություն, որպեսզի կոորդինացված լինի։ Որտեղ երբ մի մարմին ասում է մի բան, մյուսը այլ բան, հա, ասենք ՊՆ-ն մի բան ասում վարչապետը ուրիշ, միանգամից մարդիկ սկսում են կասկածել։ Դա մեկ։ Երկրորդ, պետական ինֆորմացիան, պետություն կոմից տրամադրվող ինֆորմացիան պիտի լավ մարամասն մշակված լինի, ավելի լավ է հնարավորինս արագ արձագանքել, ասել, որ դեռ տեղեկություն չունենք, բայց արձագանքում ենք, քան լռություն ունենալ։ Հաջորդը իհարկե հանրության մեդիագրագիտության բարձրացումն է եւ աշխատանքը լրատվամիջոցների հետ, հնարավորինս արդյունավետ եւ արագ։ Այդ թվում օրինակ փաստեր ստուգող հարթակներին կոնե նման իրավիճակում ավելի արագ տեղեկատվություն տալ, ոչ թե սպասել, որ այդ 5-օրյա ժամկետը սպառվի, հա, որտով օրենքով նախատեսված է, հետո էլ 5 օր անցնի գրեն, որ պիտի հավելյալ գործ անենք, 30 օրից եկեք։
Այսինքն, ինչև Pastor Stugov-ը թեմային անդրադառնա, արդեն բանը բանից անցած կլինի։ Սա է, եւ այս բոլոր մեթոդները կարելի է կիրառել, դրա համար նախադրյալները կան, դրա համար նույնիսկ այս օրենքի անհրաժեշտությունը չկա։ Մեդիա գրագիտության բարձրացման, հա, մասին շատ ենք խոսում, շատ ենք պատրաստում տեսանյութեր նաև մենք, բայց կարծում եմ նման ռազմական դրությունների ժամանակ պետք է հստակ, ես հիշում 20 թվականին առավել ակտիվ էին կիբերբանակները, տարբեր ինքս էլ մասնակցում էի տարբեր խմբերում, փորձում էի լինել ակտիվ ու օգտակար, բայց այնուամենայնիվ չպետք է թողել միայն հանրության այդ պատասխանատվությունը, որովհետև նույն թշնամին այդ օրերին կարողանում էր եւ վճարում էր հատուկ խմբերի մատուկ մարդկանց, որպեսզի լինեն ու աշխատեն այնպես, ինչպես արեցին ու փաստացի նաեւ այս հարթության, հա, կիբեր, նրանց կիբերբանակը մեր կիբերբանակին որոշակի առումով հաղթեց։ Ասեմ, որ այնպես չի, որ մեր մոտ 20 թվականին ոչինչ չար, մեր մոտ ևս որոշակի կոորդինացվածություն եղել է, նույնիսկ այդ մասին միջազգային, հա, փորձագետներն են արձանագրել, որ Հայաստանում կոորդինացված գործողություններ են արվում, Ադրբեջանում են արվում, այսինքն այնպես չի, որ մեր մոտ ամեն ինչ բարձի թողի վիճակում, այս ուղղությամբ աշխատանք արվել է, կարվի, ենթադրում եմ, մեդիա գրագիտության առումով էլ, այո, ես շատ գնահատում եմ, հա, օրինակ կան հիմա ժամանակակից հաղորդումներ, կրթության նախարարությունը մշակում է որոշակի ծրագիր, այնպես որ իրականում աշխատանք արվում է, աշխատանքը պիտի, այո, հետևողականորեն դա պիտի շարունակվի եւ պիտի նաեւ ճիշտ հիմքերի վրա դրվի պետական, հա, այդ ռազմավարական հաղորդակցության ասվածը եւ նաեւ պիտի որոշակի կոորդինացվածություն լինի հայաստանյան եւ արցախյան իշխանությունների միջեւ, երբ իրենք խոսում են ինչ-որ թեմայով, համոզված լինեն, որ դրանք համադրելի են եւ այնպես չլինի, որ էլի հայաստանյան իշխանությունները մի բան են ասում, չգիտեմ, մի իրենց ասոլիսում, հաջորդ օրվա ասոլիսում արցախյանները մեկ այլ բան են ասում, ու ամբողջ արխալն նա ասում է, ժողովուրդ մտկլնի, իրար հետ խոսեք, հետո նոր էլի այնպես բաներ ասեք։ Շնորհակալ ենք Արտուր, օրը մեզ հետ սկսելու համար եւ այս կարևոր թեմաներին անդրադառնալու համար, դժվարալավ շարունակություն։ Իսկ մենք առավոտ լսանք շարունակենք գովաստից հետո։